բացվել են մեր առաջ ասում են որ դպրոցի ճամփան դժվար է բայց մենք կարող ենք հաղթահարել ասում են նորը միշտ էլ կարևոր է ու պիտի գնանք առաջ կանչում է մեր ապագան բացվել է մինորդի Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր մեր տանը տոնական տրամադրություն է, այսօր խոհանոցում չեմ և իմ փոքրիկին տանում եմ առաջին դասարան։ Այսօր դպրոց են գնալու, առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլոր առաջին դասարանցիներին, մաղթում եմ բոլորիդ ուսման մեջ հաջողություն և առողջություն։ Ուղին այս նոր մի քիչ արտասովոր է, բայց ուզում ենք մեծանալ Չենք մոռանա անցած մեր ճանապարհը, որ կարևոր էր ու թանկ Իմ առաջին ուսուցիչ դու բռնում ես ձեռքս, որ սիրեմ ու լավ սովորեմ Շնորհավոր, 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 Սիրելիներս, վերջացրեցինք դպրոցում շատ գեղեցիկ միջոցառում էին կազմակերպել փոքրիկների համար, արդեն տուն վերադարձան, տորթիկը համտեսեցին, շատ համեղ է, լավ էր դպրոցում։ Դա նշյուն էր դպրոցում։ Սիրում եք, ստացել այն գրքերը, բացի։ Լտես, ինչ լավ գրքեր է ստացել Էրիկը, պետք է լավ սովորի, չէ, պետք է լավ սովորես։ Շատ լավ միջոցառում էին կազմակերպել, մեծ շուքով ենք նշում առաջին դասարան գնալը, թե ոչ, կարևորը որ լավ սովորեն և լինեն առողջ։ Էրիկը բացի դրանցից ստացել է շատ նվերներ, ինչ է ստացել, Ես ստացել եմ։ Ստացել է շատ գրենական պիտույքներ, գրչապուլքեր ու գիրքեր, այսեն մեծ գիրք, մեծ գրատախտակ, մի կողմում տառերն են, իսկ այս կողմում գրատախտակ, ովքսի գրի, ինչ կա է, կայսատիկ մեջ լհանի։ Վանկան, հիմա պաշրին, որ հետո այս է շակում են դտես, ինչքան սիրում, գրնական պիտույքներ, ալբոմներ, ռուտով, գրչապուտեր, գրիչներ, գրչատուփեր, գրիչներ, մատիկներ, ջրաներկեր, սա ինչ է։ Շա, էսի բանական, նայ, մակվինով։ Ես մակվինը, էսի գայուշին կտակ աղջիկների համար։ Աղջիկների համար շատ սիրուն նվերներ է ստացել։ Հուսով եմ լավ կսովորել, չէ՞։ Որպեսզի հպարտանան քեզանով։ Դե իմ սիրելիներս, այսօր էլ այսքանն էինք պատրաստել ձեզ համար մի փոքրիկ, անակնկալ, տոնական, սեպտեմբերի 14 Միշտ կհիշենք սեպտեմբերի 14-ը, քանի որ յուրահատուկ է, Էրիկը դպրոց է գնացել առաջին անգամ, առաջի քայլերն է արել։ Շնորհավորում ենք բոլորիդ, մաղթում ենք ուսման մեջ բարձր առաջադիմություն, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։ Пока!